Նպատակային ցայն է որ աստծո օրդությունը միայն եկեղեցու բադերի մեջ չփայեր, այլ փաշտել ամբողջ աշխարհի։ Առաջին նպատակը այդ է, այսին որ աստծո օրդին այդպես սահմանափակված չէ եկեղեցու։ Երկրորդ այն է, որ մեզի համար առիթ է վկայություն ընելու մեր հավատքին։ Գիտեք, ահանդավոր մեր օգնություն, քարոզում են և այլն, և մարդիկ հարցնում են, թե մենք ինչ ենք անում, ահա մենք այս ենք անում։ Այսինքն հասիկա կենդանի քարոզ մնե, որով մեր ժողովուրդը վկայություն են անում իրենց հավատքին։ Մայքը, սրբությունը, զորությունը, բարեխոսությունը, առաստվա ժողովրդի համար սպասելիքները, որպես նախակարապետ, կարապետ, ժողովրդի սրտում, ժողովրդի մեջ մեծ է։ Եվ այս ուժն ու հավատքն ու զորությունն է, որ Սուրբ Հովհաննեսին կապել է հայ ժողովրդի հետ։ Եկեք ծափարենք մեր սրբազանին։ Բոլոր Հովհաննեսներին շնորհավորում եմ անվանակոչության տոնի առիթով։ Այս տոնի առիթով թույլ տվեք, որ մեր Վեհապար Հայրապետի օրհնությունները փոխանցեմ բոլորիդ, որ դառնա ձեզ համար հոգու սնունդ և առաջնորդող էությամբ մենք շարժվենք դեպի մեր հոգիների փրկությունը։ Բարքա դու ոնց ես։ Բարքա